Pastel e berum. E chel berum vorte bolori gite vor korruptsiam khektvatsen. Yerper asmer atkat nerka. Karavarutsnis dzhgoha, 2 amis heto karavarutsyan ghekavarin shkanishan a tali. 4 tari a tiko asumem atkat nerka ches verasum. Pastel berum er, pet chel beri bolorus gideyin vor atkat nerka. Vorna Rafi Hovhannesyani yev partvats nakhagahi tarberutsuna. Makura Rafin. Ուրեմն եթե չեն ուզում որ թանկ վճարեն իրանց կեղտերի համար դի հետ քաշվեն թույլ տան մաքուր մարդիկ կան ես դրանցից չեմ եւ մաքրեն հանրապետությունը մատի փաթաթան են արել ասում են Ռաֆին ընտրել են նրանք ովքեր վատ են ապրում սուտ են ասում Ռաֆին ընտրել են նրանք ովքեր ուզում են արդար ապրեն դա տարբեր բաները կարևորը մաքրությունն է Եվ եթե ասում են, ուզում են կարմատական բարեփոխումներ անեն, դրանը միանուն կա, այսինքն ուզում են չգողանան, չեն կարա, սովորել են, ետ քաշվեն։ Ինչ արմատական բարեփոխումներ, համատարած գողության մտնոլորտը Հայաստանում։ Ով չի գողանում, չի կարողանում նորմալ ապրի։ Ով չի գողանում, հետապնդվում է։ Ամեն մեկին ստիպում են կեղտոտվի, թաղվի, կեղտի մեջ, որ դառնա կառավարելի։ Սերժ Սարգսյանի համար ամենավտանգավոր մարդը անկառավարելի մարդն է։ Փախում անկառավարելի մարդկանցից։ Իսկ ով է դառնում անկառավարելը, որ մաքուր է։ Ով է դառնում կառավարելը, որ կեղտի մեջ թաղվում է։ Բայց մենք ինչի՞ք սրա մասին խոսում, որտեվ հնարավոր չի կյանքը բարելավել, եթե արդարությունը չի հաստատվում։ Հնարավոր չի պետությունը ուժեղացնել, եթե պետության իշխանության աղբյուրը ժողովուրդը չի, հսկողն էլ ժողովուրդը չի։ Գիտես մեզ ինչ են ասում։ Դուք ընտրել եք քաշվեք միան։ Ամեն աստծո ժողովրդին իրավունքի տերն այդպեսի բան չկա։ Մենք շատ ենք ուզում, որ թեկնածուներից ընտրած մարդիկ իրար փաթաթվեն, հաղթողին համբյուրեն, համերաշխ մտնոլորտում ապրեն, բայց դրա համար մի բան պետք է, ընտրությունը մաքուր լինի։